New York-ում բացվել է առաջին կորոնա մանկատունը։ Այստեղ երեխաներ են, որ մնացել են առանց խնամքի։ Նրանց ծնողները կամ մահացել են կորոնավիրուսից, կամ հիվանդանոցում են, ինչպես 14-ամյա Ռիչարդինը։ Պանդեմիայի սկսվելուց հետո իմ կյանքը լրիվ փոխվել է։ Ես սովորաբար ուիքենդինգ գնում էի տուն։ Հիմա ստիպված եմ մնալ այստեղ ու ոչ ոքի չտեսնել։ Դա ինձ համար շատ դժվար է։ Այստեղ նաև վարակակիր երեխաներ կան, սակայն բժիշկները այդ փաստից չէ, որ անհանգիստ են։ Երեխաները վիրուսը թեթև են տանում, բայց պարզվում է, կորոնավիրուսը կարող է վտանգավոր ռեակցիա առաջացնել երեխաների մոտ։ Դա առաջինը նկատեցին բրիտանացի մասնագետները, երբ տարօրինակ շատացավ կորոնավիրուսին շատ նման ախտանիշներով հոսպիտալացվող երեխաների թիվը, սակայն շուտով նրանցից շատերի թեստը բացասական ցույց տվեց, ու բժիշկները հասկացան, որ սա մի ուրիշ բան է։ Pediatricians in the UK have noticed. Մեր մանկաբույժները նկատել են, որ անսովոր ախտանշանները նման են մի սինդրոմի, որը կոչվում է Kawasaki-ի հիվանդություն։ Երեխաները որովայնում կարող են ցավը զգալ։ Դրանք կարող են ուղեկցվել նյարդային խնդիրներով, կարող են շոկ առաջացնել։ Բորբոքվում են տարբեր օրգաններում արյան անոթները։ Մենք համոզված չենք, որ սա կապված է COVID-19-ի հետ, բայց այդպիսի կապը չի բացառվում։ COVID-19-ի ու Kawasaki-ի հիվանդության միջև նման պոտենցիալ կապ նկատել են նաև Եվրոպայում վարակի օջախներ, Ֆրանսիայի ու Իտալիայի մասնագետները։ Բարձր ջերմությամբ հոսպիտալացված փոքրիկների մոտ բժիշկները նաև սրտի անոթների բորբոքում, արյան անալիզում նորմալի շեղումներ են տեսել։ Մեզ ասացին, որ Իտալիայի այն հատվածում, որտեղ կորոնավիրուսով վարակվածության աստիճանը բավականին բարձր է, մանկաբույժները երեխաների մոտ Kawasaki-ի հիվանդության անսպասելի աճ են նկատել։ Բարեբախտաբար այն ճակատագրական հիվանդություն չէ։ Մինչև այժմ ընդունված էր կարծել, որ կորոնավիրուսը մեծահասակների հիվանդությունն է, բայց հիմա, երբ դրա հայտնվելուց ընդամենը 5 ամիս է անցել, բժիշկներն ասում են, ոչ ոք այլևս չի կարող պնդել, որ բոլորս թիրախում չենք։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։